16 տարեկան եմ։ Երաշտական դպրոցում սովորում եմ 7 տարի։ Փոքրուց ասում եք, մայրիկին ստար դաշնամուրի, ես շատ եմ սիրում երաժշտությունը։ 41 տարի ես աշխատում եմ Աջմյանի անվան երաշտական դպրոցում։ Ունեցել եմ շատ տարբեր երեխաներ։ Արամը ինձ մոտ եկել է 7 տարի առաջ, շատ մեծ և բազմաթիվ խնդիրներով առողջական, շատ մեծ դժվարություններ են հաղթահարել Արամի հետ, նրա սերը շատ մեծ էր երաժշտության նկատմամբ և դա մեզ օգնել է, որ հաղթահարենք այդ դժվարությունները։ Այս երեխան մեկն է մեր դպրոցում և մեզ համար դա շատ կարևոր նշանակություն ունի, քանի որ հոգեպես ավելի հանգստանում է և ստանում է այն լույսը, որի կարիք ինքը շատ ունի և այն ջերմությունը, որի կարիքը իրոք ունեն այդ տեսակ երեխաները։ Նվագելը ինձ տալիս է հանգստություն։ Կովիդի պատճառով դասերը, որ չեն եղել, նա հանդիպել է ինձ հետ տանը, մենք աշխատել ենք, ինքը նվագում է նույնիսկ վախի երաձայն ինվենցիան չարչարվում ենք, բայց ինքը պատրաստ է։ Դաշնամուր նվագելով նա ամրացրել է մատերը, շատ ամուր մատեր ունի, թույլ է ինքը, բայց մատերը ամուրեն, երկար տարիներ նվագելու արդյունքն է դա։ Նկարչությունը փոխանցվել է ինձ իմ հորաքրոջից։ Ես էլ շատ սիրեցի նկարչությունը, ու տենց մինչև հիմա էլ նկարում եմ։ Գույներից շատ եմ սիրում երկնագույնը, կապույտը, վարդագույնը, կարմիրը և նարնջագույնը։ Միշտ խրախուսել եմ, որպեսզի ինքը ոգևորվի և ինքը հասկանա, որ ինքը կարող է։ Արվեստը բուժում է հոգին և նման երեխաները, որ հոգեպես այստեղ բավարարված են լինում, կարծում եմ դա որևէ նշույլ, որևէ քայլ անում է իրենց կյանքի մեջ։